Սիրելի սևանցիներ, սիրելի հայրենակիցներ, մեզ մնաց 3 օր։ Այս ընտրապայքարը մոտենում է իր ավարտին։ Ինչ չեն կարել, այս 3 օրում պետք է անենք։ Եթե թեկուզ մի հայ մարդ մնացել է մոլորության մեջ, դեռ շարունակում է չընկալել, որ այս ընտրությունները ինչ նշանակություն են ունենալու իր կյանքում, իր ապագայի համար։ Մեր պարտքն է այդ մարդու հետ ժամերով նստել, բացատրել, հիմնավորել։ Եթե մեր կոչերը հեռվից հեռու չեն ազդում, անձնական զրույցները, ես կարծում եմ, շատ ավելի մեծ ազդեցություն կունենան։ Որովհետև ես վստահ եմ, որ մենք այս ամենը անցնելուց հետո կհասկանանք, թե մենք ինչ կարևոր մի օրհասական ճակատագրական վճիռ կայացնելու առաջ ենք եղել այս ամսվա 20-ին։ Մենք իհարկե այս անցած ընթացքում տեսանք, մենք դուրս ենք եկել ընտրապայքարի, ներկայացնելով մեր անկեղծ գնահատականը, օբյեկտիվ գնահատականը, հիմնված մասնագիտական վերլուծությունների վրա, թե ինչպիսի վիճակում է գտնվում մեր երկիրը, ինչ խորը փոսի մեջ է հայտնվել մեր երկիրը, և ներկայացրեցինք մեր ծրագրերը, մեր գաղափարները, մեր լուծումները, որ ես վստահ եմ, այդ փոսից հանելու է Հայաստանը և մեզ դնելու է զարգացման կայուն հունի մեջ։ Մյուս կողմը չաքուչն առել է Անգելա Քուչեքը և ընտրապայքարը վերածել խուժան կռվի։ Այսինքն մարդը ինքն իրան բացահայտում է, եթե ասենք մարդիկ կան, որոնք որ մինչև հիմա լավ չեն էլ ընկալել, թե ինչի պետի Նիկոլին մերժեն, բավական ասենք այդ մարդուն նայել, լսել, խորամուխ լինել, հասկանալ, լավ, ես ես մարդու հետ ճանապարհ ունեմ անցնելու, մարդ, որը հայտարարում է, որ գժականով է առաջնորդվում, թե դուրսը մեր ազգային խնդիրները լուծելու մեջ ասպարեզում մարդը գժականը խոտ տված գնում է, մյուսն էլ գժականը խոտ տվել մեր երկրի ներսում։ Այսինքն այն ինչ որ կատարում է, ես իհարկե զարմանում եմ, որ միջազգային կառույցները, որ մինչև հիմա սենց բաներ տեսնային, 1000 տեղից խոսել էին, ձայները բարձրացրած, ինչի են լռել, չեմ հասկանում։ Այսինքն որ քաղաքակիրթ երկրում է ընդունված, որ որևէ թեկնածու վարչապետի պաշտոնակատար չաքուչն առնի ինքնի Քուչեքով ման գա։ Այսինքն անընդհատ սիրում է խոսալ ի դեպ ինքը աստվածաշնչից, որից էլ պարզվեց շատ բան չի հասկանում, որովհետև հետ էլ է աղավաղել, բայց ընդեղ շատ մի պարզ բան կա, ասում է սուր բարձրացնողը սրով կընկնի, համի չաքուչ բարձրացնողը չաքուչով անգնելու, այդ ինքնաբերաբար է դա։ Հիմա ասում է եկեք իմ հետ, ասում է բանավիճեք, եկեք իմ հետ, ինչ բանավիճենք քո հետ, երբ որ ինքն է բացահայտում, որ իրա հետ բանավիճողը, իրա հետ հանդիպողը, եթե դուք ուշադիր եք եղել, առաջի հանդիպումն արեց, հետո հասկացավ, դա երևի սխալ հայտարարություններ, գնացել էր Սպիտակ քաղաք, Սպիտակ քաղաքում ասեց, որ երևի առաջի հանդիպումներից մեկն էր, ասեց, ինձ ասում են Դավաճան, եթե ես Դավաճանը լեի, ասում է, բա դուք կգայիք իմ հետ հանդիպմանը։ Այսինքն մարդը շատ պարզ բացատրում է, որ ով որ իրան համարում է Դավաճան, չպետք է գնա իր հետ հանդիպմանը, իսկ ով որ գնաց իր հետ հանդիպմանը, նշանակում որ չի համարում, որ այդ մարդը Դավաճան է։ Հիմա մենք երևի բոլորից ավելի խորքային առումով հասկացել ենք ու գիտենք, թե որտեղ է իր Դավաճանությունը, ինքը որպես Դավաճան այո պատասխան է տալու, այդ չաքուճն էլ ձեռքը իրա ինքնապաշտպանական բնազդի մասին է խոսում, ինքը պրոստը իր ինքնապաշտպանական բնազդն է արտահայտում, գիտի որ վաղը մյուս օր կանգնելու է պատմության և հայ ժողովրդի դատաստանի առաջ, այդ դատաստանը ինքը տեսնելու է, սրանից է ինքը սարսափած և հիմիկվանից փորձում է զինվի իբրև թե թույլ չենք տալու, մեր ժողովուրդը կարող է մոլորվել մի ժամանակ, բայց ես հավատում եմ մեր ժողովրդի իմաստնությանը։ Եվ դրա մասին այսօր ևս մեկ անգամ վերհիշեցինք, այսօր ի դեպ 50
տարին ա լրանում մեր մեծանուն բանաստեղծ Պարուր Սևակի։ Եվ այսօր հիշում ենք նրա ավանդը, որ մեզ թողել ա։ Միշտ ափսոսում եմ, որ Պարուր Սևակը կարևոր իրադարձությունների ժամանակ մեր հետ չէր։ Ափսոս շուտ հեռացավ մեզանից։ Ես վստահ եմ, բայց որ այնինչ որ մեզ ավանդել ա Սևակը, այսօր էլ ա արդիական։ Սևակը մի լավ իմաստուն խոսք ունի, ասում ա, որ իր հոդվածների մեջ ա դա, միայն բանաստեղծություններով չի, որ Սևակը հզոր ա։ Ասում ա, որ այն ազգը, որը իր ինքնության տերն ա, նրան հնարավոր չի ոչնչացնել, նա միայն կարա ինքնասպանություն գործել։ Հիմա մենք այս ընտրություններին գնում ենք այդ ամենակարևոր երկընտրանքը հաղթահարելու համար, կամ մենք ապացուցում ենք, որ մենք ազգ ենք մեր ինքնության տերը և իրավունք ունենք աշխարհի քարտեզի վրա պահպանել մեր գույնն ու տեսակը, կամ ինքնասպան ենք լինում։ Ես վստահ եմ, որ մենք այդ ազգը չենք, մենք Սարդարաբատ ենք անցել։ Այս ընտրությունները Սարդարաբատին նման են, այդ առումով են նման, որ կամ մենք փրկվում ենք և փրկում ենք մեր երկիրը, կամ իսկապես, կամը ես չեմ էլ ուզում ասել, Սարդարաբատը նորից մենք պետք ա հիշենք, և այն ինչ որ նույն Պարուր Սևակն ասում ա, այսօր լիներ, կարծում եմ հենց այդ նույն իրա բառերը կարել է այսօր կրկնել, և կասեր, որ զանգեր ղողանջեք, սրբազան քաջերին կանչեք այս արդար պատից, սերունդեր դուք ձեզ ճանաչեք Սարդարաբատից։ Մեզ ուզեցին կտրել Սարդարաբատից, որ սերունդներ իրենց չճանաչեն։ Մենք պարտավոր ենք սերունդները դաստիարակել, որ մենք Սարդարաբատից ընդունդ ենք։ Սարդարաբատով պետք ա ճանաչենք մեր սերունդները, մեկը մյուսին փոխանցի Սարդարաբատի խորհուրդը։ Էս ա մեր ազգի տեսակը եղել։ Եվ մեզ թշնամիներն է ճանաչեն էս Սարդարաբատը կերտողներով, Արամ Մանուկյանով, Դրոյով, Նժդեով, բոլոր մեր քաջազուններով, ովքեր մեզ էս երկիրը պարգևեցին։ Եթե ուզում ենք, որ մեր թշնամիները մեզ Արամով ճանաչեն, ուրեմն ընտրեք Հայաստան դաշինքը, եթե ուզում եք Նիկոլով ճանաչեն, դա չեմ էլ ուզում ասեմ, էլ մեր վիճակն ինչ կլինի։ Մեզ մնաց 3 օր դեպի հաղթանակ, դեպի ուժեղ Հայաստան։